Դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցությունն առաջարկում է ծրագրեր, որոնք իզորու է իրականացնել, համոզված է կուսակցության մամուլի քարտուղարը։ Ըստ Աննա Հայրյանի, քաղաքական ուժը գալիս է իշխանության ոչ միայն խոսելու, այլև խոստումները իրականացնելու համար։ ԴՕԿ-ը քարոզարշավը մեկնարկել է ըստ իրենց խորհրդանշական ձևով մայիսի 9-ին։ Ծրագրերը ներկայացնում են հարցազրույցների միջոցով։ Առաջիկայում խոստանում են նաև ակտիվ փողոցային քարոզարշավ, քաղաքացիների հետ անմիջական շփվելու, հուզող հարցերին պատասխանելու եւ խնդիրները գույքագրելու համար։ Կուսակցության նախընտրական ծրագրում անդրադարձ կա բռնի տեղահանված արցախցիների վերադարձի հարցի վերաբերյալ։ Աննա Հայրյանի խոսքով վերադարձը անխուսափելի է։ Ուզում եմ կոչ անել եւ ասել որպես արցախցի, որ Արցախ վերադարձ պարտադիր լինելու է, արցախցիները վերադառնալու են իրենց հայրենի հող եւ ոչ ոք չի կարող արցախցիների հայրենիքը միանձնյա որոշումով վաճառել։ Չի կարող Արցախը վաճառվել մեկ անձի կողմից։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը 2019 թվականին Արցախի հրապարակում գոռում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, ինչպես ստացվեց, որ 2022 թվականին Պրահայում ուղղակի որոշեց, որ Արցախը Ադրբեջանի մաս է կազմում եւ մեկ տարի հետո արցախցիները տեղահանվեցին։ 120 000-ից ավել արցախցիներ այսօր տեղահանված են։ Եվ նաեւ արցախցիների քաղաքացիության ստանալու իրավունքը այս պահին կանգնեցված է։ Ինչու՞։ Որ Նիկոլ Փաշինյանը արդյոք վախեր ունի, որ արցախցիները իրեն ձայն չեն տալու, դրա համար է կասեցված։ Ինչով է դա պայմանավորված։ Կուզենայի այս հարցին պատասխանեի մեր պատկամարմինները եւ կառավարությունը։